Հայաստանը չի մասնակցի փետրվարի 18-ին Մյունխենյան համաժողովի շրջանակներում կայանալիք հարավային Կովկասի անվտանգության վերաբերյալ պանելային քննարկմանը։ Ըստ հաղորդագրության քննարկմանը կմասնակցեն ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդթը Վրաստանի, վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հիշեցնենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ փետրվարի 16-ից 19 աշխատանքային այցով մեկնել է Մյունխեն։ Մենք շարունակում ենք մեր գործընկերներին աջակցություն ցուցաբերել հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հարցում, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա հիշեցրել է, որ օրերս Երևան և Բաքու էր այցելել Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների բարելավման հարցով Ռուսաստանի արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը, և հավելել, որ նախատեսվում է նաև Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցը Բաքու։ Ադրբեջանի Միլի Մեջլիսի նիստում խորհրդարանի խոսնակ Սահիբա Գաֆարովան հայտարարել է, թե Եվրոպայից հայ-ադրբեջանական սահման դիտորդական առաքելություն ուղարկելը կարող է խոչընդոտել կարգավորման գործընթացին, և հավելել, որ իր դիրքորոշումը նա հնչեցրել է նաև Ռուսաստանում կայացած հանդիպումների ժամանակ։ Թուրքիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Կարո Փայլանը լուսանկարներ է հրապարակել Ադեյամանում որոնողափրկարարական աշխատանքներ իրականացրած հայ փրկարարների հետ, որին կից կատարել է հետևյալ գրառումը. Հայաստանի փրկարարական ջոկատը Ադեյամանի իր աշխատանքները ավարտեց և վերադարձավ երկիր։ Ջոկատը օր ու գիշեր աշխատելով բազմաթիվ քաղաքացիներ փրկեց փլատակներից։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, Հայաստանից մեկնած 27 հոգանոց փրկարարական ջոկատը երկրաշարժից տուժած Ադեյաման քաղաքում 9 օր մասնակցել է որոնողափրկարարական աշխատանքներին։ Հայ մասնագետներին հաջողվել է գործընկերների հետ համագործակցությամբ փլատակներից դուրս բերել 3 մարդու։ Իսրայելը օրենք է ընդունել, որով քաղաքացիությունից զրկում է իսրայելցի արաբներին, որոնք դատապարտվել են ահաբեկչության համար և ֆինանսական օգնություն են ստացել Պաղեստինի ինքնավարությունից։ Ընդդիմադիր օրենսդիրները, որոնք դեմ էին օրինագծին, օրենքը համարում են խտրական, քանի որ այն չի տարածվում հրեա իսրայելցիների վրա։ Ինչպես արդեն երեկ տեղեկացրել էինք, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն մեկնել է Մոսկվա բանակցելու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Նրանք կքննարկեն մի շարք հարցեր, որոնք մասնավորապես վերաբերում են պաշտպանությանն ու անվտանգությանը։ Խոսելով հանդիպման մասին, Լուկաշենկոն ասել է, որ ամենակարևոր հարցը Բելարուսի և Ռուսաստանի կառավարությունների առջև դրված խնդիրներն են։ Լուսինե Ղարսայան, Իրականուրեր։